Մի վերջո, ձեր հարցերի պատասխանը ստացաք նիստից։ Հոկտեմբերյանը կետը, քիչ ասեք բան, անասալը։ Չեք ստացած։ Համաց համաց։ Ես է։ Տասկի մետրը։ Ռուբեն, դու մեքենա, ես։ Այսինքն որոշակի պարզաբանում ձեզ համար ամեն դեպքում եղավ այս հարցակրությունը։ Գլխավոր штаբի մեղավորության մասին ինչ որ բան իրան հարցեր տվեցին, որ որտեղ աղմուկ է շատ ծվում էր, որ իրեն էլ են մեղազում ծնողները։ Չէ, դե ինքն ի՞նչ մեղքունի, ինքը վերևը նստած, իրան ինչ ասել են, ինքը էտա ասել։